Բարև եկամներ։ Արցախի հանդրայինում նոր շրջան է։ Եթերում շատបាន է փոխվել, բայց menk-ը նույն մենքն է։ Իհարկե մենք խոստանում ենք նոր ու հետաքրքիր հանդիպումներ։ Եվ այսպես նոր շրջանի առաջին իմ ցրուցակիցը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր ยุโรպական ինտեգրացիա հասարակական գազмаկերպության նախագահ Կարեն Բեկարյանն է։ Բարի ձեզ, Պարոն Բեկարյան։ Բարի ձեզ։ Ուրախ եմ, որ հանդիպեցինք։ Շնորհակալություն։ Ես նույնպես ցույց բացում արեցիք Արցախի հանրային էներգետիկ նոր եթերաշջանով։ Շնորհավորում եմ նոր եթերաշջանի համար։ Շնորհակալություն։ Իհարկե մեր բարի եթերը պայմանավորված է զրուցակիցների անկեղծ խոսքով, վերլուծություններով եւ իհարկե համագործակցությամբ։ Շնորհակալություն, որ կանոմա մեր այս հանդիպումը, պարոն Բեկարյան։ Շնորհակալություն մնա հետաքրքիր մտահոգություններով եւ սպասումներով լի օրեր են ապրում իրականում եւ 2017-ին մեծ ընդ րություններ են ստացում նախ խոսենք խորթարնական ընդ րությունների մասին ինչպես է գնում հանրապետական ուսակցություն ընդ րություններին ընթացք որովհետեւ այսօր -որ մենք տեսնում ենք ինչպես սոց ծանցերում է գրվում եւ առասարակ հանրության շրջանակներում կնարկվում մարգետի ծառվակներ են առազդանոմ իհարկե առանձին pedական գործիչներ քաղաքական դաշտ են գնում այսօր ցուցակները պետք է արդեն հստակ դեր կայացված լինեն եւ կան եւ չ կան եւ այսպես ով ու մե միանում եւ ինչպես են գնում ընտրություններին ընթരാճ։ Կարծում եմ շատ մեծ առանձնահատուկ երևույթներ ձեր ասած հարցերի շրջանակներում չունենք, այսինքն սովորական նախընտրական տրամաբանություն, որտեղ լինում են իհարկե փոփոխություններ, լինում են փոփոխություններ ուսակցումից դուրս եկողներով, ուսակցումից լրիվ դուրս եկողներով չէ դեպքեր կա ուղակի մասնակցող, որոնց որոշման չմասնակցել ինչ ինչ վերահասավորումներ ընդհանրապես լայն հավաքական դաշտում ես դա երբեւեի չեմ համարում անորմալ երևույթ, որովհետև ողջ աշխարհում, ժողովրդավարական աշխարհում առավել եւս շատ ընդունված նորմեր կան ախտորաբանական ճյուղանում, ինչ որ ժամացույցները ստուգելու նոր իրավիճակներ ունենալու եւ այլ եւ այլ։ Այսինքն ուինը վերաբերում է այս բaragay-ին, թե իշխող կոսակցիանը Եվ նույնը վերաբերվում է ամդիմությանը, բնականաբար, որովհետև քաղաքական բարի վերումները ոչ մեկի չեն շրջանցում, եթե այդ ուժը քաղաքական ունի ցանկություն ունի նպատակ մասնակցելու ընտրություններին, հա։ Ուղղակի տարբերությունը, ես կասեմ, հիմնական կանոնը նրանում, որ հանրապետական էս բարակային, որպես իշխող կառակցիա ունի իր պատասխանատվության, ԵԱՊ-ես ավելի բարձր խնդիր է։ Ամեն դեպքում մենք հաշվում ենք շատ լավ, որ ընդրությունների կազմակերպման դաս նորմալ իրականացման համար եւ այլը եւ այլը հնարավոր չի հավասար դերակատարում տեսնել, հա նույն պատասխանատվության իմաստով։ Սա տարբերակիչ է բնականաբար։ Մնացած բոլոր հարցերին դուրս է գող մարտիկ, նոր մտնող մարտիկ, մարտիկ, որը դուրս գալուց այլ տեղերն միանում եւ այլը։ Ես սա համարում եմ, որ յուրաքանչյուրի իրավունքն է իր ճանապարդը տեսնելու պատկերացնելու։ Եմի շատ կարևոր հանգամանք՝ դա ոստվա, որ այդ ամենը երբևէ որևէ շրջապատում փոքր, մեծ կապ չունի իր ազդեցությունը չունենա մարդկային փոխարաբերությունների վրա, որտեղ քաղաքական պատկերացած գիծը կամ քաղաքական կենսագրությունը Սամիել Մանը տարիներ ի վեր ստեղծած մարդկային հարաբերությունները, որոնք ահա որ կարևոր են անկանխ շատ մեծ ընդիմախոս հանդիսացող ուժերի կամ ներած ներկայացիչների մոտ, հա, սա այլ բան, որտեղ դա կթա հնարավորություն փողեր ասնելու, լուծումների տարբեր ճանապարհներ տեսնելու եւ այլ եւ այլը։ Որտեղ ընդդումները, ինչպես միշտ ասում ենք, հա, որ օրն էլ որ, որ լինեն, ընդդումների հաջորդ առավը դու նույն արևածագն է, առանց ոչ մի փոփոխության եւ կյանքը շարունակվում նույն սովորական աշխարհում։ Որը Մեխարյան այս օրերին քուսակցությունից հերանում են, այս իհարկե, միջև նոր տարի մենք տեսանք որ մեծ տվով մարտիկ հոսակցության անթամագրության հայտ ներկայացրեցին, ինչպես հասկանա դուք, հանդրապետական գուսակցությունն եք ներկայացնում, բայց գուսակցական չեք։ Սա էլ բավականին ընդհանված բանա ողջ աշխարհում, հա։ Այսինքն, տեսեք, ոնց է անթանհրապես դիտվում։ Ես դամ դասական ժողովրդավարական նորմերից հետո դա պրոյեկտ ենք պատկերացնենք։ Ուրեմն, կան գուսակցականները, որոնք ունեն գուսակցական նաևเกษագricultություն, գուսակցության համար աշխատանքի երկար տարիների porz իրականացած մեծ ծրագրեր եւ այլ եւ այլը եւ կան մարթիկ տարբեր ոլորտի մասնակիցներ, որոնք օրինակ կարող են այդ կուսակցական կողմից, եթե չկան գավաթարական հակազդող արկերկներ եւ այլը, ինչ որ ուժերի կոնսոլիդացման նպատակով, ինչ որ դաշտից հրավիրվել, լինելու լայն իմաստով թիմի մեջ, առանց դնելու որpes պարտադիր պայման ենթադրենք, այսինքն դառնալը կուսակցական կամอาθամացել, հա։ Ես նման ձևով այդ ասենք այսպես հերավերը կամ առաջարկը 2012-ի ընտրությունների ց араից ստացել եմ, ես ովել եմ համաձայնվում, որտեղ պատկերացրել են որ կունենան ամանելու բան, կարող եմ դինել օգտակար, հա։ Նույն հանրապետականի ցուցակում մեծամասնությունը վստակ, քուսակցության անդամներ, եղել են մարտիկ, որոնք այլ քուսակցություններ են ներկայացրել, բայց եղելակ քուսակցությունների միջև համագործակցություն եւ դա բերել է նրան, որ իհանկ մտել են նույն հանրապետականի ցուցակ, հա որպես միավոր անգամ էսպես։ Եվ եղել մա եղ են մարդիկ, որոնք եկել են խաղակացիական դաշտից հասարակական կազմակերպությունների թևից։ Դա մեկի օրինակը ես եմ, հա՞։ Պատրաստու՞մ եք դառնալ կուսակցական։ Որը ասեմ, չեմ մտածել այդ արմով կհավատակ, ոչ թե, տեսեք, ես միշտ քնքին նայում եմ արդյունավետության տեսանկյունից։ Այսինքն իմ համար ոչ թե խնդիրը կանոնման դրանում, որ ես ինչ-որ բան չա ցանկանում եմ կամ էս ինչ-որ բան ծառում եմ, այսինքն ինք համը դա ինքն նպատակք չի, ոչ այն, ոչ այն։ Այսքան ստեղ displays, ավելի եական է, որ դեպքում ես ավելի արդյունավետ, որ դեպքում ես քեսը zgում, որ կարող ես ավելի պետական լինել եւ քո տեղում ավելին անել, հա։ Սա առավելապես դրա հետ է կապված։ Եթե դեռ նայ գումարեն, որի տարբերությունը շատ-շատ մարդկանց, երբևէ որևէ գործակցիան անդամ չեմ եղել, հա, այսինքն իմ համար այդ բարթույթը չկա այլ հիմա որևէ տեղ լինելու կամ նույն հանրապետականում լինելու, որովհետեւ չեմ փոխում միտեղի, չեմ դուրս գալիս, եւ այլեւ այլը, հա, բայց ես դա չեմ կարևորել։ Դա իմ համար օրակարգային առաջնահերթ խնդրից չի եղել։ Ոչ որպես ցանկություն, ոչ որպես բացառում։ Որովհետեւ ամեն ինչ պետք է կապվի արդյունավետության հետ։ Դամեկան արդյունավետության մասին խոսեցիք, իհարկե, վճռորոշ է այն առումով, որ իշխանավարման նոր համակարգի ենք անցնում նախ, եւ երկրորդը՝ լիազուսի հասարակությունը, որ ամեն ինչ լինելու է այսինքն այն առումով բարձր, որ entrakan գործընթացների ինչ որ առումով ռեգիստրում գրանցված ցուցակներն են, հաշվարկներն են զայների, եւ շատալ գործընթացներ ավելի թափանցիկ են ու ավելի կատարելագործված են։ Այս առումով ինչ է կատարվում դիտարկում ինչպիսինն է։ Ասեմ ձեզ, ուրեմն սա երևի արժի баժանել մի քանի ենթահարցի, հա։ Իրավական ղեկավարի տեսանկյունից եթե նայենք, ուրեմն entrakan օրենսգիրք կա, որը արդեն նոր ճարտարագության հիմքի վրա, ԵԱՊՍ-ը բਾਰੇ փոխված է, հա, եւ օրինակ նույն մեր միջազգային գործընկերների, ասենք անդրադառնանք եվրոպական թերին, ուրեմն նույն Վենետիկի հազարը, որպես բավականին մասնակիտացված կառույց, հենց իրավական կարգավորումների առումով, տրվել է բավականին դերական եզրակացություն եւ գնահատվում ասա որպես ԵԱԿ-ան կայլ առաջ ոչ թե ուղագի կայլ առիջ։ Այսինքան էստեղ կա առաջ, ԵԱԿ-ան առաջընթաց։ Սա հարցի մի կողմն է։ Երկրորդը էս ինչի փորձեցի տարանջատեմ, հա, որ մի քանի հարցեր համապատկնել նայել քաղաքական, մշակութային եւ քաղաքական կամքի էլեմենտը որպես այդպեսին, հա։ Ուրեմն տեսեք, մենք արցանագրեցինք հիմա վիճակ, որը ընդամենը վերջերս Հայաստանի Հանրապետությունում եվրոպական միության հանձնաժողովի դրասենյակի ռեկովալը մենք առուրյախոսքով ասում են գեմադեսպանը, հա։ Օրինակ անգամ դա դրական զարմանքով արտահայտում է, որ սա աննախադեպ է ոչ միայն Հայաստանի համար այլև շատ ավելի լայն կտրվածքով երբ կարողացան համաձայնության գալ իշխանության թևը, ընդդիմությունը եւ քաղաքացիական հասարակության ներկայացիչները եւ կարողացան կոնսենսուսի գալ ինտերական գործընթացի էական միջարկելեմենտների վերաբերյալ։ Այդ էական էլեմենտների մեջ մտնում է ինչպես տեխնիկական սպասարկման ոժանդակության խնդիրները, այդ բոլոր տեսախցիկներ, որի մասին շատ խոսվել է, նույնականացման սարքավորումներ եւ այլը, հա, զրամիջը նաեւ մտնում է մի շատ էական էլեմենտ որը գիտեք միշտ կրվան է աղել, հայ այդ վերջին ցուցակների հերապարակման խնդիրը։ Իսկ այսինքն նույնիսկ GMD-ս բանը Զարմանքով արտահայտում էր, որ սա լրիվ նոր մշակույթ էր, կարողացան իրար հետ համադրության գալ, եւ հիմա այդ բոլոր քայլերը իրականացման փուլում են։ Իսկ հա երկրորդ ճողը, այսինքն մենք իրականը տեսնում ենք, մենք քաղաքականի AI-ական առաջնդացը տեսնում ենք։ Երորդը, որը առավելապես վերաբերում է այս բոլոր ձեր կերած արդյունքների պրոյեկտմանը, արտեն փաստացի դաշտում, հա։ Մենք դի փորձենք ականատես լինել entrutyunneri ընդրություններ անմիջական օրերին, քարոզարշավի, massor, ինչ որ çapով եւ entrutyan օրը։ Իհարկե, ես էստեղ բավականին լավատես եմ, որովհետեւ այսքան դերական փոփոխությունները այն վերենշված կծերում, հա, չեն կարող իրացանձ դա չբերել, ուղակի չեն կարող։ Հիմա յուրաքանչյուրը իր դերակատարման պետքանա պաստը բերի նրան, որ այդ ամեն եղածը, պրոյեկտի ի վտա մաքսիմալ արդյունք։ Պարոն Մկարյանից դες ապագայում կտեսնենք։ Չեմ կարող ասել, ինքս իմ համալել հստակի, չեմ հստակեցրել, դեռ դեռ հստակեցված էլ չի, հա տեսնենք արդեն ուզած ուզած այն օրերնա որ ինչ-որ բաներ պետք է հստակեցվի որտեղ միշտ էնցա չէ օրակարգով ինչ-որ բան հետ հանում հանում ես բայց գարիսա ինչ-որ բան ոչինչ չես կարողա դեռ չկա ու տեսնենք մեր մոժամանակներ արդեն աստ դառնալու։ Այնվան Արցախում էլ այս օրերին կարևոր ընդրադական իրավունքի ասեմ, շահկոյթի ասեմ օրեր են եւ ժամանակադրական հանրախուվեի օրն է եւ պայմանականորեն փետրվարի 20-ն է դրված։ Առաջին հերթին համապետական ցանկացած ընտրության արժիվող միջոցառում Արցախում ես միշտ դիտարկում եմ եւ դա շատ բնական է եւ ընդհանրապես քաղաքագիտության մեջ անգամ դա այդպես էլ անցնում, հա որպես կամարտահայտում եւ այդ կամարտահայտումը իր մեջ ունի շատ եական էլեմենտ, հա? Այսինքն մի անգամ էլ վերահաստատում ես քո ազատ ապրելու իրավունքը, քո ինքնորոշման անսահման ճանապարհը, mm -hmm. սեփական зерքերով, սեփական ճակատագրի կերտելու պատրաստակամությունն ու իրականացումը։ Այսինքն երեւ ժողովրդության տուն մամփուլումա դա եղա եւ անկախության բարձր հրճակումը, հա? Mm Իսկ -hmm. այսինքն ամեն անգամ այդ վերահաստատումնա նրա ողջ ընկալմամբ, հանրության ողջ ընկալմամբ իջակատագիր է տնորինելու։ Սա ինքնին ահա որ կարևոր է, հա։ Եվ հետեւաբար, երբ որ մենք հարցին վերաբերվում ենք, վերաբերում ենք այս այս են խնդրի ներքո, որ ինչպես է, նայev դուրս է, հələ մեզ մի կողմ դրած, ընկալում էսօրվա Արցախը, ընկալում դրամալությունները եւ այլը, հանրակտեն եւ նրա մասնակցությունը, դրա մի վառ ապացույց են եւս երկրորդ, ուրեմն ժողովրդավարության գործընթացը եւ դրա համադրումը կամ համեմատումը տարածաշրջանի ներքո, հա, ասենք այսպես։ Տեսեք, պատահական չի որ իրավապաշտպան, տարբեր կառույցներ միջազգային եւ այլը, որոնք իրենց գնահատումները կամ ինդեքսներ են ասում, ինդեքսները տալուց անդրադառնում են նաեւ չճանաչվածներին, ովքե </body> Հիմա մենք ստանում ենք նորից հնարավորություն են դա փաստացի ապացուցելու լավ կազմակերպված եւ իրականացված հանրակveyով, որտեղ ժողովրդավարության ամենաբարձրային արժեքներից մեկը, հա, ինչ ասա տալիս։ Այսինքն, սա տալիս է մի քանի ուղությամ տարբեր բաներ։ Ամեն ընտրողին իր զգացողությունը, իր մասնակցության հարությանը լիարժեք զգացողությունը եւ անկալումը, որ ինքն է իր ուղին հարթում։ Միջազգայինին անկալումը, որ, ժորթ, այս կարգի տարբերության ներքո ժողովրդավարության գործընթացը։ Էս մենք մեզ ո՞նց ենք փորձում պատկերացնենք, որը ընդդեմ կարող է ինչ-որ ընդհանուր բան լինի։ Այսինքն, սա շատ էական է նայեւ այդ առումով, հա։ Եվ ապա արդեն գալով մաքուր ներքին սեփական կյանքի կազմակերպման գործընթացին, տեսեք մենք կարող են ունենանք վելուճաբաններ, մասնագետներ, տարբեր ճաշակ եւ կարծիք ունեցող օրինակներ առավալման ձեւի հետ կապված հա մ articles կլինեն որոնք ավելի հակված են պարլամենտական ինքս այդ մարտկոցը չէ մասնին է ըհ դուք հայաստանում խորթանական այնտեղ այլ համակարգ է ինքս օրինակացի են որ ավելի հակված անուն խորթանականին հա որպես ավելի կոլեգիալ որպես եւ այլը մարտիկա որոնք ավելի հակված են նախագահականին աշխարը երկու մոդելներն է ունի նույն ժողովրդավարություններում երկու մոդելներն էլ կան բայց իմ համար մի բան շատ հստակ է արցախը որ գնաց հիմա այս ճանապարով դառա որից չի այսինքն եթե մենք ունենայինք արցախում խաղաղություն հարատեվ եթե մենք ոչ մի սպառնալիք չունենայինք ոչ մեկի կողմից Ես գոնե իմ ներսում վստահ եմ, որ Արցախը շատ արագ կգնար դեպի խորթահարանական, որտեվ այդ կոլեգիալության մշակույթը արկա է։ Սակայն, երբ որ մենք ունենք ամենօրյա վտանգը, երբ որ մենք ունենք ոչ պատերազմ, ոչ խաղաղություն վիճակը, երբ որ մենք ունեցանք նույն ապրիլյանը, այսինքն նույն արագ արձագանքի, նույն որոշումների ընդունման արագության արդյոք քանի կոճման եւ այլն համար իհամը շատ հասկանալի Արցախին ինչիա գնում այդ նախագահականին հա շատ հասկանալի է եւ իհարկե պետքա նաեւ հասկանանք եւ պատկերացնենք որ իրավական ղեկավարիչները եւ գործընթացը իրենք դոգմատիկ չեն երբեւե կունենանք արդյունք տա աստված օշուտ կունենանք խաղաղությունը չի սփռնա Արցախին եւ արցախցուն որեւե վտանգ հա ես կարծում եմ որ այդ ժամանակ Քաղաքականին կոնսոլիդացված բոլոր քաղաքական ուժերը Արցախի կգան են կոնսենսուսի, որն են տեսնում ավելի նպատակահարմար խաղը ժամանակի համար զարգացման կոնտեքստում։ Որը մեկ հարցն որպեսեն մենք կարողանանք խոսել Արցախի այսօրվա մասին, պետք է խոսենք նաև ցամանի դիրողի վիճակի մասին։ Միջազգային հանրությունը այսօրերը մենք սպասում ենք ելի հաստիական հայտարարության, ինչգիտենք ինչպես կազմակերպքի նախոր դիվերսիոն մերթապանցման փորձեր են անում առվում եւ batim այտ ինչպես է արձագանքվելու գերի ընկած զինվորի մասին եւ առհասարակ ի՞նչ սպասել, ի՞նչ դասեր خاذած միջազգային հանրությունը ապրիլից հետո եւ այսօր մենք ի՞նչ սպասինք, ի՞նչ փակուղում է باندې կցեն գործընթացը։ Տեսեք, դասեր خاذելու այդ process-ը գործընթացը ինքը իր փուլերից է բաղկացած, հա։ Մի բանա ինչ են զգում ու ինչ դաս են خاذում։ Ինչ-ի ձյուլական են ջուրը իր մեջ գամ եթե վերցնենք համանախագահներին որպես կոլեգիալ, երկրորդ բանը այս խաղաց դասերը ինչ արտացոլում են ստանում դիվանագիտական ծեգանին, բանակցային գործընթացում, եւ նոր երրորդնա դավոցած գալիս դեպի հանրային հնչեղություն, հա? Բանակցային գործընթացը ունի այդ լիքությունները, ամեն ինչը ճի է, որ բանակցային ծեգանից դուրս է գալիս դեպի հանրություն։ Հետևաբար, եւ ապրիլից հետո, եւ դեկտեմբերյան դեպքից հետո, եւ հիմա ես վերջին դիվերսիայի փորձից հետո, հա, ես կասկած չունեմ, որ Ամեն ինչ շատ լավ գիտեն եւ շատ լավ պատկերացնում պատ են։ um Կասկած չունեմ, որ բանարծային սեղանին այդ մասին խոսվում է եւ խոսվում է առանց փակփակա գծերի և դրա հետ է նաև կապված այն հանգամանքը, որ տեսեք, որքան Ադրբեջանը փորձում խուսապել, է խուսափել հիշատակելու ծենայե Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները, բոլոր մակարդակներով, համանախագահները կամ այլ քարոզներ, որոնք առնուղակի առնչություն ունեն, դա նորից հիշեսնում են, նորից դրա մասին խոսում են, հա։ Այսինքն կարող է փակյալ մասը հստակ դառնա։ Իմամաստերից դársա երրորդ էլեմենտը դեպի լայն հարություն, հա? Այս է░ այս հարցում մենք ունենք իհարկե մտահոգություններ, եւ դա մեր գործընկերներին միջազգային անընդհատ դրա մասին ասում են, հա? Որքան էլ հասկանալի լինի, որ երբ որ դու միշնորդ ես, եւ միշնորդ լինելով դու որևէ կողմին ուղակի մեղադրանք ներկայացնես, քեզ բարթա լինելու հետո միշնորդ լինելը, հա? Բայց կա հարցի մեդալի մյուս կողմը որը նույնպես ծանរա երբ որ դու ոսկե միջինը որպես այդպեսին ընտրում ես համահարթեհման կամ լրրության մեջ անհասցե հայտարարությունների մեջ անկամ չوزելով անկամ չգիտակցելով դու քրախուսում ես նրա այդ ձեռագիրը հերիքա քրախուսեցիր նրա այդ ձեռագիրը դու սկսում ես կիսել պատասխանատվությունը Ամեն զոհի համար սահմանում ամեն վիրավորի թափած արյան համար։ Մենք ça միշտ փորձում ենք իրանց տեղ հասցնել։ Կա էստեղ արդյունավետություն։ Ասեմ Ձեզ, ինքը շատ նման է, ասես վայրի վերումներ անող, ոնց հասրտի աշխատանքի դիագրաման, հա։ Այսինքն ինչ որ պահի դանակը voskorina հասնում, հասկանում են, որ պետք է մի փոքր ավել այդ տոնայնությունը փոխել։ Հետո իրանց մոտ առաջանում է սկզբացողություն, որ ով պետք է հասկանար հասկացավ, հիմա պետք է նորից փորձել կողմերին ելնել նորից արդյունքից օգտվում, այսինքն միշտ ես գործընթացը գնում է, բայց նորից եմ կերկնում, ես չեմ կարծում, որ ապրիլը դրա ամենաեյական հանգրվանն էր, հա, որ ես չեմ կարծում, որ հիմա միջազգային հանրության կողմից, համայնนครների կողմից այ այդ համահարթեցում արդարացված ա որևէ կերպ։ Եվ իհարկե արդեն այդ հասցեակարությունը տեղյակ է մեծանա։ Հակառակ բարակային մենք իրավիճակի լիցքաթափում եւ արցունավետություն բանակցություններում ուղակի չեն կունենա։ Դե մի անգամ չեմ ունեցել ար դրա մասին ասելու։ Ակնկալել բանակցություններից արցունք երբոր կը լրակում են, դա հանտրամաբանական է։ Բարո՞ւ է, Կարեն, ինչպես լուծել այս փակողին։ Իհարկե մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը նորից համաձայն պատասխանատու դիվերսիայից բացի մենք տեսնում ենք միջազգային հարթակներում լապշինի օրինակ դրավառապացույցը եւ առասարակ անորոշությունն աեւ Ադրբեջան-Թուրքիա համատեքստում որոշակի Ոչ թե որոշacterial հստակ վտանգներ են այստ パառոնակում։ Առաջին մենք պետքա սովորենք այդ փակուղինel դիտել որպես հնարավոր սցենար, որը կարող է ավի շատ երկար։ Եվ որի հետ ոչ թե պիտի պայքարել, ոչ թե դրանից պետքա ունենալ դեպրեսիվ վիճակ, այլ լրիվ ընդհակառակը։ Մեր համար ցանկացած փակուղու լուծում առաջին հերթին հույսնել էս մեր վրա դնել նա հնարավոր կոնսոլիդացումնա բոլոր ռեսուրսների և յուրաքանչյուր նիշ տեղում ամենօրյա աշխատանք։ Սա այն պատկերացումն է։ Տեսեք, Ղարաբաղյան կառավարման գործընթացը անկամ իր բոլոր դիվանագիտական նյուանսների մեջ, ես երբեք չեմ ꙋսում այն մարդկանց տեսակետը, որոնք ասում են, օրինակ, ինչ հնարավոր է եղել ասպի ասված, ինչ հնարավոր էր անել արված, չկա այդպիսի անկում։ Դա ամենօրյա մշտական աշխատանք է։ Թե հակաձդելու նրա թեզերին, նրա տարած աշխատանքին, որտեղ ուզում եք սահմանի վրա Իրանը չպետք է ազգա այնպիսի հնարավորություններ ունեցող որ կարող է ինչ-որ բան, բան ելադրի։ Չի կարողանում Իրանը ազգա հիմա իհաշիվ մեջ բանակի, իհաշիվ բանակի լայնեմ ասում։ Եվ Հայաստանի Հանրապետության եւ Նաագի Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի, հա, փարգ եւ պատիվ մեր զինվորականությանը։ Նույն ձևով Իրանը չպետք է ազգա որևէ կերպ վստա ինֆորմացիոն դաշտում միջազգային ծառայությունների հետ աշխատանքում, քաղաքական բանակում, դիվանագիտական ցեղանին, այսինքն՝ մեր համար փակուց դուրս գալը, խաղաղության հասնելը, անվտանգության ապահովելը առաջին հերթին պետք է լինի նրանում, որ բոլոր դաշտերում այդ ամենուրի աշխատանքը այնքան պատշաճ արվի, որ գա այդ անկալուն ու զգացողությունը, ոչ չէ, էլի։ Օրինակ, եթե կարաս ճարմարին ունենան խնդրեմ եւ գնամ դիվանագիտական ցեղանին, դարձնեմ իրավիճակը իրա միացած շատ կատաստրոֆիկ, ոչ մի բան առանց չընթանա։ Դիվանագիտականում ես գամ ունեմ խնդրեմ, գնամ այդ քննի լուծեմ շահմանի վերա, ես գամ ունեմ խնդրեմ եւ դիվանագիտականում եւ շահմաններում գնամ այդ խնդիրը լուծեմ կարող չա դաշտում ինֆորմացիոն ապաերազների բոլոր կամ հիբրիդային ապաերազների բոլոր նորմերով այսինքն պետք է առնի զգացողությունը որ բոլորը իրանց տեղում դիմագրավում են հերիք չի դիմագրավում են ցանկացած ժամանակ կարող են նաև թելադրել պայմաններ սա իա մեր լուծումը որպես այդպեսի հիմա այդ ընթացքում եթե մենք կոնսոլիդացնենք այդ ամենը իրականացնում ենք փակուղի ա թե դե բացվել է ինչ որ հնարավորություն, ով աստված բացվի եւ արդենք գնանք հասնենք խաղաղության մենք երբեւեի չենք հետապնդում նպատակ, այս վիճակը պահպանելու եւ ունենալու, հա, բայց այս վիճակը պետք է ռեալիզմի ներքո լինի, սա է ամբողջ հարցը։ Թուրքիայից ինչ որ վտանգներ սпасել։ Թուրքիան ինքը հիմա բավականին քաոթիկ գործընթացում է եւ գիտեք ոնց ես կուզենայի մենք բացի այն բոլոր խնդիրներից, ինչ մենք ունենք Թուրքիայի հետ, Ես իսկի օրինակի վրա ասեմ, փորձեմ բանաձևել այդ դերփը։ Անկամ եթե մենք Թուրքիայից ունենանք այն ողջ բացասական դաշտը, բալանսը հնուցեկած եւ այլ եւ այլը, որը ունենք, անկամ այդ պարագայ մենք հիմա այդ թերին վրա պիտի լինեինք բավական զգոն, հաշվի առնելով շատཔස් հանգամանք, ընդ որի դեպքում շատ ակայն է։ Երբ կո սահմաններին անկարնությունը, քեսպիքի դերթի լրացի զգոնության։ Սա է խնդիրը։ Դամես պետք է դերթի ավելի հակազգոնության, անկամ երբ որ գործումնախընտրական դրամաբանությունը որտեւ նախընտրական շրջանում կամ ընտրական քարոզաշավի ներքո փորձել հանրությանը ինչ որ դրի վայելողություններով տանել, այլ նոր խոստումների խոսք արտակին քաղաքականությանն է վերաբերում։ Հեշտ է նախընտրականը ինչ որ բաներ է պահին թվում են խելքին մոտ, հա, բայց չէ, պետք է ազգոն լինել անկամ նախնարական դำաբանություն, դำադրությունը չպտի ಬೇերին նրան, որ մենք արտակինում ինչ որ զգոնություն ցուլացնենք, էլ եւ ես իհարկե շատ գոզենամ, որ մեր բոլոր մասնակից ուժեր այն դերերին, հասինքներ եւ այլը այս կարմիջգիծը միշտ իրանց համար ունենան։ Պարոն Մեխարյան, վերջաբանելով մեր զրույցը եվրոպական ինտեգրացիա գազագերբության մասին խոսենք, իհարկե մեծ մոհաշվով գազագերբությունը Հայաստանի ինտեգրելու դյան քեր է գործադրում եվրոպական ընտանիքին ճանապարհը ուր է հասել ասեմ կարծում եմ որ ճանապարհը եղելա վայրի վերումներով բնականաբար հա որովհետեւ տարածաշրջանը ինքը հանգիստ չի եվրոպական միության օրակարգը այսօր ինքնին ռոբլեմատիկա իժ մեջ ունեցող հա բայց ես կուզենայի մենք դուրս գանք կառույցներ գավափարից թե մեր կառույցի թե եվրոպական միությունը որպես կառույց հա կամի բան որը ես կարծում եմ ամփոփող է եւ ամեն ինչը դravelայա էված մենք արժեքային մեր ողջ համակարգով, քաղաքակրթական ողջ ընկալումներով Եվրոպայի անդաման մասն ենք։ Եվ հետեւաբար մեր հարաբերությունները եվրոպական ընտանիքի հետ հարաբերություններ են փոքրի մեծի հետ, բայց ընկալումը ոչ փոքր է, մեծի մասը, այդտու։ Եվ հետեւով է, թե մենք միշտ աչքի առաջ ունենք այդ հարաբերությունները անկախ իրենց բոլոր պահիտակ եկած քաղաքական վարիվերումներից և նույնն է կողային ու կզարգացնեն արժեկային ընդհանրությունները եւ դրանից բխող իրարական դաշտ աճնող բոլոր հնարավորությունները հիմա դրա վառ օրինակ նա բանակցային գործընթացը նոր իրավական հենքի հետ կապված եւ հրամյության հետ նոր համաձայնագրի հետ կապված, որը ես շատ հուսով եմ, որ մտակաշերժանում կհասնի իր ավարտին, կստորագրվի եւ դա իհարկե մեծ խթան կլինի հարաբերությունների եւ բազմակողմ զարգացման եւ ողորտային զարգացման եւ իհարկե խորացման բոլոր մակարդակներում։ Դա ուղղությունն որ է, որը չի կարող միջազգառցական մեծ չլինի։ Այսքանը, պարոն Բեկարյան։ Շնորհակալություն շատ։ Ձեզ շնորհակալություն, պարոն Բեկարյան։ Իսկ քասրել է հրաստադիտող շտնակալություն, որը հավատալի մեր մենքին։ Առաջի հերթին դերատափածն է մի հատ փորձում արագ դա էս, կապված 기շեր, շահմաններ, վիճակ եւ այլն։ Այդ արդեն դարձել է ոնց որ արրյայի ամբաժան, ես ցավում եմ այդ ասում, որ դա նորմալ երևույթ է։ Օրներ իր հետ իրանն է վերում, այնի։ Parkest bars-ը ասում է, ասում էս ամեն դեպքում անում եմ բան, որը սիրով եմ անում առում են բան, որի մեջ պետքա կարություն եմ տեսնում, ուրեմն դևնովալ չի կարելի, վсё։ Այդ էս էս արակ, ասես ո՞ւմ ապարտվում ա, ու մտնում ես արուրիա, հա, ու մտնում ես արուրիա։ Հետո ինչ որ պահ կգա, որ այդ արուրիայի ադապտացիի մեջ է դտնում արդեն, երբ որ դնից դուրս էս եկե, վեր, բան ճանապարին ես բան, մի հատ անկախ քեզ այն շատ արակ են հասցնելիքը մի կողմ տանանդ ամներից ու հետ ինչ որ բան ունես այսօր կապված օպտիանես հասցնես, հետո չասեն էլի անգարը առուրի այդպես մռռացալ բան եըը։ Ոչ, մտնում եմ սկսով այդ ռիթմի մեջ։ այդ այդ, է, նույնես, նույնես, է, շատ, շատ շատ հարցերի պատասխանը ներսումա ի ոչ թե դրսում։ Այսինքն, հասնել որ առաջ այն քաղաքական շահույթին, որտեղ իրար հետ զրուցելիս բանավիճելիս կարտիկները, տարբերակող կարտիկները, ավելի շատ իրար փոխլրացնող լինեն, ոչ թե ճշնամանաց տեղ ծող լինեն։ Ունակություն ձեր կերենք իրար լսելու։ Ունակություն ձեր կերենք հավատալու, որ բոլորիս համար իրախը նպատակակետը նույնն է, ոչ թե իրար կասկածելու տարաբնույթ բաների մեջ, հա։ Եվ այդ параգայը մեր ներքին հանդույժողականություն բավ չեմ ցիրում, բայց երևի նաև սազում է, հա։ mm -hmm. Այդ կլինի հանդույժողականությունը, այդ կլինի մասնապ համեր աշխատուն։ Այդ կլինի դրա արդյունքում յուրահատուկ կոնսոլիդացիան։ Կոնսենսուսը առաջնահերթ խնդիրների, եթե այդ եղավ, արդեն դրա դիմաց պայքարի դեպքում պայքարել է, ընդհասկի դեպքում ընդանալ է, հիապես աղերի կհեշտանա։ Մենք փոքր երկիր ենք։ Ռուսերեն խոսքը լավն է, հա կան բաներ, որոնք մեծերը կարան իրաց թուլտան փոքրերի համար է դրոսքը։ Այսինքն մենք փոքրենք բաներ կա, որ մենք մեզ չենք կարա թուլտանք, էլ դեղում դոփել մենք մեզ չենք կարա թուլտանք, չզարգանալ, չենք կարա թուլտանք։ Զարգանալ շատ փոքր տեմպերով չենք կարա թուլտանք։ Այսինքն բաներ են, որ պետքա վերջը վերջը այդ իրաց առաջնահերթության մեջ ամենից վեր կան դեն, հա։ Եվ իհարկե նաև սերունդի հարցը կա որը ասենք միշտ նայում ես ու մտածում ես որ էկո ավելի հիտասար ցերունդը նախ ինչի հանալու իրա ստալտալ այս հարցի mm -hmm. մի կողմնա բայց անընդհատ հույս որ այդ էկո ցերունդը ավելի մաքուր պիտի լինի ավելի քիչ արատներ պիտի ունենա նույն կոռուպցիայի դեմ ավելի անհանդույժ պիտի լինի ընդհանրեն հա նույն հարաբերություններում անձնականը ամենից վեր դասելու հանդեպ պետք է անհանդուժող լինի ավելի։ Ու եթե այդ առողջությամբ գա եւ եթե հույսերն արտարանան, հա, իհարկե իապես վիճակ կփոխենք, իհարկե կփոխենք։ Բայց այդ ամեն ինչը այդ մեկտեղ, մեկը լավատես է, եթել ասեմ, հա, մեկը լավատես է, որովհետեւ ես ամեն դեպքում մնում եմ համզված կողմնակիցը նրա, որ տաստված բոլոր դերականը, բայց յուրաքանչյուրից է իր տեղում բանկա կախված։ Եվ եթե ամեն մեկը իր տեղում է, իր փոքրիկը իրականացնի, այդ GKN-ը མ་ավի են շատ մեծ մեքենայի, հա, ամեն մեկի վինտիկը ոչ ճիշտ է աշխատում, ինչ որ process-ը ավելի լավ է գնում, հա, այսինքն այտ առնվում մեկը լավ է տեսը։ Ես փորձեցի ցույց տալis, որ ամենադժվար պահերին, հա, βάտա որ դանակը voskorin հասած պահերին, բայց կարողանում են կոմսոլիդացվել։ Դրա օրինակներից է նույն ապրիլյան օրինակ, հա։ Բայց նա ի վավ լավ կրնի, որ այդ դանակը ոսկորին չհասնի, որ այդ կոնսոլիդացված ընթացքը դառնա այն բնականը, նորմալը, ոչ թե ՉՊ-ից դրթված է կամ ফোর্স մաժորից դրթված է։ Երևի է։ Աй, չեմ առազնացնում, მე ախեր։ Իսկ այս երբ որ ցակացած ժամանակ մտնում է այդ ընթանուր, երևի անվանումն էլ չեմ ասում, այսինքն ընթանուր երկիր է, հայրենիք է, հա։ Ես այդ параգա միас չեմ առանձնացնում որևէտ, էլի։ ու Էդ ուրիշ բան, որ մի հատ ինչ-որ սկսենք հիմա կոնկրետ քննքի վերաբերյալ խոսել, հա, ասենք ինչ-որ տարբերակումներ, որը ընդդեմ էս գործողություններնա պետք, էս հատվածում ես ապետ, պատ, է սա պետք, բայց երբ որ դու ընդհանուր նայում ես այդ ապակայի ներքո, քոն կալուններիքո, պատկերացումների ներքո, իմ ուտե դա առանձնացնելը չի ստացվում, չեմ էլ ուզում ստացվի։ Մշակույթի էլեմենտա նաև դա է այսինքն որ մենք խոսում ենք որ ինչ որ բան գնա դեպի համերաշխություն, այո ձեր ասածը դրա մեջ ահա որ մեծ դեր ունի։ Տեսած լավը գնահատելու, արձագանքելու։ Անկամ միջավայրում, երբ որ շատ-շատ դժվարություններ կան, շատ խնդիրներ կան, հա, այն ակնթարթի գեղեցիկը բռնելու, դա fixելու։ Եթե այդ գեղեցիկը ինչ որ մեկից ախված է, կապված է, նրան այդ վերաբերմունքը արտահայտելու։ Այդ խնդրեմը, շնորհակալություն էն անգամ այն սրտած ասվող բարի լույսը, հա, որը ոչ թե ուղակի հերթապահնա թեռնում, այլ մեկամատնում է, էլի մարդու աչքերը մատնում այլ, ը, այդ, է այդ դրա մեջ, այդ ցանկությունը մաղթանքը ինչքան էլ եւ այլն է, հա։ Իսկ եթե ավելի լայնացնեմ ընդհանրապես, լավ է գեղեցիկը բարին տեսնել նու արժանγκելը դրան։ Էդ այնքան կարևոր է։ Մենք ժամանակ առ ժամանակ նայում ենք, ասում ենք, տեսեք, այլ ինչ է տակ քիրը։ Մենք նայում ենք, քայլում ենք փողոցում, տեսնում ենք դեմքեր։ Մտահոգ, տխուր, բարքատছած։ Կանքը օբյեկտիվորեն դրան բերում ա՞ հա, բերում ա։ Մենք այսօր ահագին հարցերում դժվար իրավիճակներ ունենք, այսինքն սա մերժելի չէ, սա viðելի չէ։ Բայց միևնույն է, ես համոզված եմ, թե այս իրար փոխադարձ տրվող դրականը շատ ա, անկամ այդ ֆոնը փոխում։ Որքիսա պետքա ինչ որ պահից սկսած փորձել ղիրառել կարող է անգամ թվա որ առաջի հայացքից Սկզբի Միքայելերը կարող ա ареստական լինեն, հա։ Բայց եթե դա ղիրառված դա իներցիայի ավերացրել ու դա մեր մի մասնա դառնալու։ Իսկ ամենակարևորը դա պետքա դալ երեխեքին։ Այն ինչ որ չգիտեմ, այն որ նոր նոր արդեն խոսում ա, նոր ինչ որ բան գիտակցում ա, այդ տարիքից սկսած պետքա դալ երեխեքին որ իրանք ես դան որ օրյակ իրաց ամեն մի առած լավ դրական գեղեցիկ կայಲಿ համար իրancs անշնորհակալին են դա իրancs մեջ մտնի ու իրանքել լինեն այս դեպքում էլի կգանք կհասնենք ի դասար ծերերի ընտիներին որ իրancs են ակնկալում մեկ-մեկ իմ միջավայրի շարժապատի դասարտները ասում են Դե հոգին էս գերել է քեલી, ինչ կա, չկա սաղմեր վրա է, է կապվում։ Մեջը կա ճաշարտության էլեմենտ էլի, դե բայց դա էլ երևի մշտական սերունդների ванնա չէ։ Ինչ ուզել ես, չես հաս հասցրել, հույս ես կապում, որ նրանք կհասցնեն էլի։ Եվ ուրեմն ձե շնորհակալություն, այս բարակային, որովհետև հանդիպում իրավիճակ, որ տարիս է մտածելու տեղ, որ տարիս է դրական մտքեր գնալու հնարավորություն, հա, որ հիշեցումա, որ ահագին ժամանակա չեմ եղել Արցախում։ Էդու մեզ հերցա դողներին բաչանի ասեմ, դեպքում ահագին ժամանակը, եթե 6 ամսին մոտենում է, այս դառնալու եմ շատ ահագին ժամանակը կելի։ Այսինքն զգացողություն, որ ի՞նչ, լավ էր, հատվեցինք, հա, տարբեր գործ, տարբեր առօրյա ունենալուց հատվեցինք եւ է, արութներ, այդ տարբեր առօրյաները, տարբեր գործառույթները աս տվեցին հնարավորություն հետաքրքի զրույց անցկացնելու։ Ձեր բոլոր գործընկերերին, լավագույն մաղթանքները, բնականաբար, հա, որտեղ կարծում եմ բոլորի հետ էլ ունեցել եմ ինչ-որ բան, ինչ-որ ինչ առիչվելու եւ այլն, եւ շատ դերական են վերաբերում եւ իհարկե համարում եմ, որ անում եք շատ կարեւոր գործ։ Գործ, որ պետքա բոլորիս կապ չունի անգամ դա չլինի, վա, որ դա այդ բահին ձեր հերոստայտողը չլինի բան որ պետք է בורորիս ճիշտ կարծիք